This is the biggest bounce of the summer. Բարի գալուստ 14-րդ սերնդի iPhone-ի աշխարհ։ Նույն դիզայնով, բայց նոր գործառույթներով iPhone 14-ն օգտատերերին ներկայանում է կատարելագործված տեսախցիկով ու արտակարգ իրավիճակի դեպքում արբանյակի միջոցով 911 զանգելու հնարավորությամբ։ iPhone 14 Pro-ն ունի կարևոր թարմացում, էկրանի վերևում տեսախցիկի սև հատվածը հիմա նոր գործառույթներ ունի ու այնքան էլ նյարդայնացնող չէ, ինչպես պնդում էին նախորդ սերնդների iPhone-ների դեպքում։ Թողարկվել է նաև 8-րդ սերնդի iWatch-ը, որի դիզայնը նույնպես չի փոխվել։ Միայն թարմացվել են գործառույթները։ Հիմա iWatch-ով կարելի է չափել մարմնի ջերմությունը։ Վթարի ենթարկվելու դեպքում ժամացույցը կարող է միանգամից ձեր առողջական տվյալներն ուղարկել շտապօգնության ծառայությանը։ Էքստրիմի սիրահարների համար Apple-ը թողարկել է iWatch-ի նոր տարբերակ։ Apple Watch Ultra-ն ունի տարբերվող դիզայն, ավելի ամուր է ու խելացի։ Նոր գաջետները վաճառքի կհանվեն սեպտեմբերի 16-ին, մինչև այդ կարելի է նախնական պատվեր տալ Apple-ի կայքում։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։